բոլոր խանութներում ի՞նչ արվում ամենամեծ։ Սունամի։ Ապրել։ Մեծ փայտ, ոնց կասես, մեծ փայտ հաս։ Փուշ։ Ապրես։ Այս վերջերս Ինդոնեզիայում եղավ դրանից, Ճապոնիայում անոնիս։ Այո, գնաց։ Էդի հոնա։ Շատ ծանելով։ Ո՜։ Հավոք։ Այս կուպերից մեծ է։ Բարձր ջերմաստիճան։ Ջերմաչափ։ Շշշ շու։ Պեսաշ։ Այնակ բա։ Մոմո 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 Գամքր Ուր մը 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 Երեք օր այսօր Armenia TV-ի եթերում